Մայստրո, դուք այստեղ եք Լոս Անջելեսում ոչ միայն համերգի համար, ես գիտեմ նաև ուրախ առիթի համար, ամուսնությունն է, ուրեմն թույլ տվեք շնորհավորենք բոլորի, բոլոր եւ US Armenia, եւ շնորհավորենք ձեր թոռնուհու ամուսնության առիթով։ Մյուս թոռնիկս, մյուս թոռնիկս այստեղ է։ Անալ պիտի ամուսնանա։ Դա, անիկա 9 տարեկան է։ Դե տակավին փոքր է։ Ուրիշ բան է։ Լավ, ուրեմն ընդունեք մեր ջերմ շնորհավորանքները։ Այսպիսի մի հարց։ Ասացեք, խնդրեմ, դուք այսօր ինչպես եք տեսնում հայրենիք Սփյուռք կապերը։ Սփյուռքին խնդիրը դժվար է։ Հայերը շատ կերպալների մեջ ձեռքը չեն դներ։ Ես չեմ կրնար ամբողջ կյանքս աշխատիմ եւ դրամը տամ, ես կտամ, ամեն տարի կտամ, բայց երբ որ ես մեռնեմ, նե ով պիտի տա։ Ով պիտի շենքերը շինե, երեխաներուն դպրոցները սարքել, ադիգա դժվար է։ Ես կսեմ, որ հայերը պետք է որ ամեն ամիս, ամեն ամիս, ինչ ըլլայ, 5 դոլար տան ամսական, գիտեք, քանի կլա տարեկան, չեն ըներ, չեն ըներ, կծի են, բայց օտարը կան է, տունը բաց է, կուտեն, կխմեն, ճիշտ չէ, հայերուն համար պետք է աշխատենք, Հայաստանին համար պետք է աշխատենք։ Ես ձեզ հետ համաձայն եմ, որ այո, պետք է հավաքական լինի մեր գործունեությունը, որպեսզի հայրենիք Սփյուռք կապերը ամուր լինեն։ Պոլիտիկ, մոլիտիկ չգիտեմ ես։ Մենք մեկ բան գիտեմ, հայություն եւ Հայաստան։ Շատ հաճախ եք ասում, որ դուք հայ ժողովրդի ֆրանսիացի զավակն եք։ Եվ ես ուզում եմ ֆրանսիացի զավակին այսպիսի հարց տալ. ինչ եք կարծում, վերջի վերջո կընդունվի դատապարտող օրենքը Ֆրանսիան, թե ոչ։ Մանավանդ որ այդ գործերի մեջ դուք շատ-շատ տեղեկություններ ունեք եւ մասնակցություն ուղղակի։ Այո, այո, Ֆրանսիան, տեսնանք, որ պրեզիդենտը պիտի գա։ Մենք երկու անգամ աշխատած ենք մեզ Լևոն Սայանին հետ, որ Շիրակը աշխատեցավ մեզ համար եւ Սարկոզին աշխատեցավ մեզ համար։ Նորից կգրնանք։ Այսինքն հավանական է։ Մեծ ուժ չունենք, լոբի չունենք, բայց ուժ ունենք։ Մենք մեր մեջ ուժ ունենք եւ մենք մարդիկը կճանչնանք, շատ լավ կճանչնանք։ Պարոն Սայանը Շիրանի հետ, Շիրակին հետ շատ մոտիկ է։ Ես Սարկոզին հետ մոտիկ եմ։ Հայ ազգը շատ լավ կտեսնվի Ֆրանսիայի մեջ, շատ, մեզի շատ կսիրեն Ֆրանսիայի մեջ, կսեր որ best diaspora in France is the Armenian diaspora։ Մայստրո, ինչ է երգը ձեզ համար։ Ամբողջ աշխարհը պաշտում է մայստրոյի երգը։ Ձեզ համար երգը գնահատող ինչ ձևակերպում ունեք, ինչպիսին պիտի լինի երգը։ Խոսքերը առաջ կգա ինձ համար։ Երաժշտությունից առաջ։ Այո, բայց երաժշտություն պետք ունենք վերջը, բայց առաջ խոսքը ավելի կարևոր է։ Դուք Շվեյցարիայի արտակարգ եւ լիազոր դեսպան եք Հայաստանի կողմից։ Ասացեք, խնդրեմ, քաղաքականությունը ձեզ չի խանգարում արվեստի բնագավառում, թե օգնում է։ Մենք Շվեյցարիայի հետ պատերազմ չենք ունենար։ Այդ գործը դժվար չէ, դենը չէ։ Հեշտ կգա։ Գիտեք ո՞ց, ես սովորություն չունիմ հայերեն խոսելու տելևիզիոնի մեջ։ Ինձ համար հայերենը ընտանական լեզուս է, բայց ասիկա գործ է ինձ համար։ Գործիս լեզուն ֆրանսերեն է առաջինը եւ անգլիերեն սեկոնդ։ Իհարկե, միշտ հաճելի է հայերենը լսել։ Մանավանդ հայ գաղութի համար։ Մարդիկ կկարծեն, որ ես հայերեն չեմ հասկնար։ Ոչ։ Եվ կսեմ, ես ամեն գիտեմ, կսեմ, որ փայլուն գիտի։ Ըսած են ինձի, ասեն, ինչպես հայերենը կխոսի։ Շնորհակալ եմ, մայստրո։ Շնորհակալ եմ։ Շատ հաճելի էր, ձեզ առողջություն, հաջողություն եւ թող համերգը ամենագեղեցիկ համերգը լինի ձեր։ Դե տեսնենք։